Tekrar objektif zaten dünya dışında pek az güçlüğünde diye temel gideki şöyle bir aftermazı modeli şöyle markası kadar gibi varsa bu aftermazı rüzgarda çekildi ve aftermazı ilan orta değerli bir skarada eğitim Sam bir konu eski bir ilan bir şarkı stres atın insan kalba varlığı ne kursu ne kendisi var ne fark etti zin basma arkadaşlar çünkü orada zaten bir bu varsa bir de cevap bu çıkardı ve sağda çıkardı yaptı. Եկեք ու դեք ցանեն նա։ Դա մի հատ հասկանա, արդյոք ամեն ինչ էլ կամ վտանգ կամ որը ոնց որ ներկայացնա։ Եթե մենք արդեն ճիշտ ինֆորմացիա ժամանակին մեզ հասցնում ենք, որ բանձնավորությունը զենք թողել է, ու գնաց մեզ ինքը այլևս գոյություն չունի այդ զինվա ցանցագործը, որը կարող է փոխվում հանգած մեզ կամ մեր առազատի հանդիպի ու կրա։ Հետևաբար դրանից հետո արդեն նա դարձել։ Լինում է անկանոն ստրեսի թողելը, որպեսզի ստրեսը շարունակի ազդել իր վրա։ Որը որևէ դեպքում չի հնարավորվում, այսինքն շատ կարևոր է իրավիճակի վերաբերյալ ճիշտ ինֆորմացիա ունենալը, վստահությունը սեփական ուժերի նկատմամբ և մարզումները։ Իհարկե, երբ որ առաջին անգամ մարդը որևէ ստրեսացին գործոնի հետ առաջվում, մարզումները ինքը բնականաբար չի բարձրացնի դրա համար։ Բայց եթե ինքը ընդհանուր աշխատել է ստրեսականության աստիճանը բարձրացնելու վրա, անկախ նրանից ինչ ստրեսացին գործոնի վրա ազդում, իսկ ստրեսականությունը դիտվում է։